Հետաքրքիր է, իսկ դուք հաճախ եք մտածում այն մասին, որ օրը վատ ընթացք ունեցավ, որովհետև առավոտյան սխալ ոտքից էիք արթնացել։ Եթե այո, ապա շարունակեք մնալ ինձ հետ, որովհետև այսօր հենց այդ մասին եմ խոսելու։ Ողջույն, սա բարեկեցության լաբորատորիան է, ես Արփինե Պողոսյանն եմ և մշտապես ուրախ եմ օգնել ու կողմնորոշել ձեզ բարեկեցության կերտման ու պահպանման կարևոր և պատասխանատու գործում։ Այստեղ ամեն ինչ լավ ինքնազգացողության և լավ տեսքի մասին է։ Այն, թե ինչպես ենք սկսում մեր օրը, իսկապես անդրադառնում է մեր տրամադրության և կենսաուժի վրա։ Դրա համար պետք է ունենանք հատուկ մշակված գործիքակազմ, որպեսզի կարողանանք մեր առավոտները ճիշտ ոտքից սկսել։ Մասնագետները պնդում են, որ գիշերվա ընթացքում հեռախոսի և սոցցանցերի ծանոթությունները անջատելու դեպքում մենք կարող ենք լիարժեք հանգստանալ և առավոտյան արթնանալ շատ ավելի բարձր տրամադրությամբ և քիչ ստրեսային։ Այդ դեպքում մենք կլինենք շատ ավելի արդյունավետ ու կունենանք լավ ինքնազգացողություն ողջ օրվա ընթացքում։ Հիմա կասեք, որ ամեն օր լավ տրամադրության պարտանալ պարզապես հնարավոր չէ, իսկապես դա շատ դժվար է և դրա համար շատ աշխատանք է անհրաժեշտ, բայց սկզբի համար մենք պետք է փորձենք ոչ թե ամեն օր ճիշտ ոտքից արթնանալ, այլ պարզապես ինքներս մեզ ճանաչենք, մեր կարիքներն ու խնդիրները ճանաչենք ու արթնանալուց հետո նախ փորձենք հասկանալ, թե այդ օրը որ ոտքից ենք արթնացել, ու եթե գիտակցենք, որ իսկապես այդ օրը մենք սխալ ոտքից ենք արթնացել, մենք լարված ենք, ջղաձգված ենք, չունենք տրամադրություն, շատ ավելի ուշադիր կլինենք ինքներս մեր հանդեպ, ինչպես նաև ուշադիր կլինենք շրջապատող մարդկանց չվիրավորելու առումով, որովհետև երբ մենք լարված ենք, մեզ թվում է, որ ողջ աշխարհը մեր դեմ է գործում, մենք բոլորի մեջ թշնամի ենք տեսնում ու դառնում ենք գեր կոնֆլիկտային, ու որպեսզի դա տեղի չունենա, պարզապես անհրաժեշտ է ընդունել, որ այո, մենք այդ օրը չունենք տրամադրություն, մենք այդ օրը վատ ենք արթնացել և պետք է օրվա ընթացքում անենք հնարավոր ամեն ինչ, որպեսզի կարողանանք մեր տրամադրությունը շտկել և ունենալ ավելի լավ ինքնազգացողություն։ Այս պահին շատ արժեքավոր մի քանի խորհուրդներ, որոնց օգնությամբ դուք կկարողանաք շատ ավելի լավ արթնանալ, արթնանալ ճիշտ ոտքից և օրվա ընթացքում լինել արդյունավետ։ Դրա համար ամեն առավոտ անկողնուց վեր կենալուց առաջ նախ պետք է ինքներդ ձեզ համար պարզեք, թե տվյալ օրվանից ինչ սպասելիքներ ունեք։ Կարող եք զարթուցիչը ընդամենը մի քանի րոպե ավելի շուտ դնել, որպեսզի շատ չշտապեք և արթնանալուց հետո ընդամենը մի քանի րոպե մնալ անկողնում, շունչ արտաշունչ անել, հանգստանալ ու մտածել առնվազն 3 բանի մասին, ինչին սպասում եք տվյալ օրը։ Ու բացարձակ պարտադիր չէ, որ դրանք շատ կարևոր բաներ լինեն, դրանք կարող են լինել պարզ մարդկային երջանկության դետալներ, օրինակ առավոտյան սուրճ ըմպելը, որևէ կարևոր գործավարտին հասցնելը, հաճելի ֆիլմի դիտումը կամ հարազատի ծննդյան արարողությանը մասնակցելը, ու այդ ժամանակ, երբ դուք ձեզ համար պարզեք, որ իսկապես շատ կարևոր անելիքներ ունեք, որոնք ձեզ էներգիա են տալիս, որոնք ձեզ կենսաուժ են տալիս, դուք հաճույքով վեր կգնաք անկողնուց և կանեք հնարավոր ամեն ինչ, որպեսզի ձեր սպասելիքներն արդարանան։ Կանոն համար 2 ձեր հեռախոսների և սոցցանցերի համար ունեցեք քնի ռեժիմ և 2200-ից մինչև 0700-ն պարզապես անջատեք բոլոր ծանոթությունները, որպեսզի ձեր միտքն ու ուղեղը հանգստանան։ Կանոն համար 3 սկսեք ձեր օրը որևէ բարի կամ դրական գործողություն անելուց։ Օրինակ, կարող եք որևէ հաճելի կոմպլիմենտ ուղարկել հաղորդագրության տեսքով ձեզ համար կարևոր մարդու։ Այդ ժամանակ թե դուք ձեզ լավ կզգաք, թե նրա օրը կզարդարեք։ Կարող եք ձեր օրը սկսել աղոթքով կամ ձեզ համար շատ հաճելի գրքից որևէ հատված կարդալով, ու այդ ժամանակ վստահաբար դուք լիցքավորված, սպասումներով, հանգստացած և նոր օրվա հրաշքներին հավատալով վեր կգնաք վստահաբար ճիշտ ոտքից ու օրը բնականաբար շատ լավ ընթացք կունենա։ Կանոն համար 4 ձեր բոլոր առավոտները սկսեք ֆիզիկական ակտիվությամբ։ Արթնանալուն պես փորձեք ակտիվություն ցուցաբերել և արթնացնել ձեր մարմինը։ Կարող եք սկսել 15 րոպե տևողությամբ յոգայից, իսկ դրանից հետո հագնել ձեր զբոսանքի շորերը և ընդամենը 10 րոպե քայլել։ Վստահաբար, եթե դուք անգամ սխալ ոտքից եք արթնացել, եթե դուք անգամ շատ լարված եք և չունեք տրամադրություն, այդ ֆիզիկական ակտիվության ընթացքում ձեր ինքնազգացողությունը կլավանա, ձեր տրամադրությունը կբարձրանա ու ձեր օրը բնականաբար շատ լավ կդասավորվի։
Եվ վերջապես կանոն համար 5 ամեն առավոտ ստուգեք ինքներդ ձեզ։ Ստուգեք թե ձեզ ինչպես եք զգում, թե ինչ եք զգում, թե ինչ տրամադրություն ունեք, թե ինչն է ձեզ զայրացնում, ինչն է ձեզ նեղացնում, ինչն է ձեզ ուրախացնում։ Եթե դուք հաշտ ունեք ինքներդ ձեզ հետ, եթե դուք ժամանակ տրամադրեք ինքներդ ձեզ հասկանալու թե ինչ եք ուզում եւ ինչ եք զգում, վստահաբար շատ ավելի adekvat կլինեք եւ ձեզ հետ կատարված բացասական բաների մեջ չեք մեղադրի ձեր շրջապատող մարդկանց։ Շատ հաճախ մենք վատ տրամադրության պատնանալով գնում ենք աշխատանքի, դուրս են գալիս փողոց եւ ոչ մեկի հետ լեզու չեն գտնում, ու մեզ թվում է, որ աշխարհն իսկապես մեր դեմ է։ Իսկ իրականում խնդիրը մեր մեջ է, որովհետեւ մենք վատ ենք արթնացել, որովհետեւ մենք վատ ենք քնել, որովհետեւ մենք նախորդ օրը լարված օր ենք ունեցել, ու այդ ողջ լարվածությունը մեզ հետ բերել ենք առավոտ ու մեզ հետ տարել ենք նաեւ աշխատանքի։ Վստահ եմ, որ հիմա շատերդ կասեք, որ այդ ամենը ասելը հեշտ է, բայց անելը դժվար։ Իսկապես, որ շատ դժվար է, դրա համար ամեն ինչ եւ միանգամից պետք չի անել։ Պետք է սկսել փոքրիկ քայլերով եւ մշտապես հետեւողական կերպով ընթանալ առաջ։ Այդ դեպքում մենք օր-օրի կնկատենք մեզ հետ կատարվող դրական փոփոխությունները, իսկ մեր օրակարգը կշտկվի ու կօգնի մեզ, որպեսզի մենք ամեն առավոտ արթնանանք ճիշտ ոտքից։ Այն ամենը, ինչ առաջարկեցի ես, դուք կարող եք փոփոխության ենթարկել եւ ձեզ համար ավելի հաճելի ու հարմար գործիքա կազմ մշակել, որովհետեւ օրինակ եթե դուք չեք սիրում յոգայով զբաղվել, բնականաբար ամեն առավոտ 15 րոպե յոգայով զբաղվելը ձեզ համար կլինի ավելի շատ գլխացավանք, քան հաճելի գործողություն։ Էնպես որ առավոտները սկսեք այնպես, ինչպես ձեզ է հարմար, ինչը ձեզ է հաճելի։ Սկսեք պարզապես դրական մտքերով, լավ մտքերով եւ լավ բաների սպասումով։ Այդ ժամանակ դուք հաստատ անկողնուց հաճույքով վեր կգենաք եւ ձեր օրը կփորձեք հնարավորինս գեղեցիկ կազմակերպել։ Սիրով տեղեկացնեմ, որ բարեկեցության լաբորատորիայի գործընկերն է Ավետա Ապրանքանիշը։ 5 անուն, բնական, հրաշք ցողաջրեր, որոնք օգնում են հագեցնել մեր մաշկի ծարավը եւ թարմ ու պայծառ տեսք են հաղորդում մեր դեմքին։ Այսօր ընտրել են Freshen Up Ավետան, որովհետեւ ամրան այդ շոքին իմ մաշկն իսկապես թարմության կարիք ունի։ Ձեզ եւս խորհուրդ եմ տալիս Ավետան մշտապես ունենալ ձեռքի տակ եւ բոլոր այն պահերին, երբ հոգնած եք, երբ լարված եք, երբ թարմության կարիք ունեք, պարզապես բացեք եւ ցողեք ձեր դեմքը ու ակնթարթային այս թարմությունից ոգևորված կարողանաք անցնել ձեր աշխատանքային բնականոն, բայց արդեն արդյունավետ ռիթմին։ Իսկ առավոտյան եւ երեկոյան 5 անուն ավետաները կարող եք կիրառել որպես մաշկը խոնավացնող հեղուկ։ Լվացվելուց անմիջապես հետո ցողում եք ձեր մաշկը ավետայով, որից հետո միայն օգտագործում եք ձեր մաշկի խնամքի միջոցները։ Ու շատ կարճ ժամանակ անց բացահայտում ձեզ համար, թե որքան լավ են պարկում ձեր խնամքի միջոցները ձեր դեմքին Ավետա ցողելուց հետո։ Ավետա ցողաջրերը կարող եք ձեռք բերել Ավետա AM կայքից։ Սա բարեկեցության լաբորատորիան էր, ես Արփինե Պողոսյանն եմ, այստեղ միասին մշակում եւ փորձարկում ենք լիարժեք ապրելու տարատեսակ բանաձևեր։ Բոլորիդ լավ եմ մաղթում, շուտով կրկին կհանդիպենք։